Բանախա, ես GSP Plus համակարգի մասին էի ուզում մի հարցնել, գիտեք, որ տարիներ առաջ համաշխարհային բանկի գնահատման սանդղակների փոփոխության հետևանքով Հայաստանը դասվեց միջինից բարձր եկամուտներ ունեցող երկրների շարքին, ինչի հետևանքով այդ ծրագիրը Հայաստանում այդ տարվանից սկսած կարող էր գործել ևս 3 գումարած 1 տարի, այսինքն 4 տարի։ Հիմա ուղղակի ձեր մասնագիտական կարծիքն եմ ուզում լսել, հիմնվելով ձեր փորձի վրա, ինչ եք կարծում, հնարավոր է արդյոք այս համաշխարհային ճգնաժամի պատճառով համաշխարհային բանկի ստանդարտների փոփոխություն լինի կրկին, որի հետևանքով Հայաստանը կրկին կհամարվի օրինակ միջին կամ միջինից ցածր եկամուտներ ունեցող երկիր, թե դա ինչ այլ հետևանքներ կունենա, այլ հարց է, բայց նաև դրա հետևանքով հետևաբար նորից վերադառնա GSP Plus համակարգ, նման փոփոխություն հնարավոր է տեսականորեն։ Շնորհակալ եմ, կարծում եմ, որ պետքա մենք մեր համար թիրախավորենք ոչ թե միջինից ցածր կամ միջին եկամուտ ունեցող երկիր դասակարգվելու կամ համաշխարհային բանկի ստանդարտների վերանայումը, այլ ճիշտ հակառակը, մենք պետք է մեր ջանքերը ներդնենք, որպեսզի մենք որևէ պարագայում չվերադառնանք մեր նախորդ վիճակին, և նույնիսկ եթե ձեր այդ նուրբ մաս դուք իհարկե նշեցիք այդտեղ, որ համաշխարհային բանկը իր ստանդարտները փոխի, այսինքն ոչ թե այո, այո, այսինքն իրականում շատ բան չէ փոխվի, ստանդարտներն մենք ունենանք վատթարացում իրավիճակի, այլ համաշխարհային բանկը իր ստանդարտը փոխի, բայց ես չեմ կարծում, թե մենք պիտի դրա վրա շատ կենտրոնանանք, որովհետև մեր ճանապարհը ենթադրում եմ, որ պիտի լինի նույնիսկ այն, որ մենք GSP Plus-ին վերաբերվենք որպես շատ ժամանակավոր, ես վստահ չեմ, որ մենք կարող ենք արձանագրել, որ անցած ժամանակահատվածում մենք շատ արդյունավետ ենք օգտագործել այդ ընձեռված հնարավորությունը, և շուկայում համարժեք տեղ ենք զբաղացրել այդ հնարավորության օգտագործմամբ, և կարծում եմ, որ դրա պատճառը այնքան էլ այդ հնարավորությունը չի, դրա պատճառը մեր կարողությունները փոքրինչ ավելի դանդաղ զարգանալն է, կամ դրա մեջ կարելի է տեսնել, որովհետև ենթադրում եմ, որ մեր միակ ճանապարհը մրցունակության աստիճանի բարձրացումն է, և համաշխարհային բանկի հետ կապված, ի դեպ, քանի որ այդ ստանդարտի մասին հարց եղավ, ես ուզում եմ նաև այս առիթը օգտագործելով ասել, որ համաշխարհային բանկը անդամ երկրների համար դիտարկում է հնարավորություն աջակցելու, այսինքն մենակ չթողնելու այս համավարակի խնդրի հետ կապված, և այդ տեսակետից մենք ձեռք ենք բերել համաձայնություն, այդպիսի հնարավորություն եղել է, մենք դիմել ենք համաշխարհային բանկին, և ըստեյության ստացել ենք համաձայնություն, որպիսի մենք օգտվենք այդ ձեր ասած տրամաբանությամբ այն չափով դրույքը մեր համաշխարհային բանկի նկատմամբ ունեցած պարտքի սպասարկման տոկոսների կիրառելու, ինչը որ կունենայինք, եթե մենք լինեինք ցածր եկամուտ ունեցող երկիր, այսինքն այն, ինչ որ մեր նկատմամբ վերաբերմունքը համաշխարհային բանկը փոխել է, և 14 թվականից հետո մենք դասակարգում ենք այլ խմբում, եկամուտ ունեցող երկրների այլ խմբում ենք դասակարգվում, դրանով պայմանավորված տոկոսադրույքը վերանայվել էր։ Առաջիկա տարվա համար մենք համաձայնություն ենք ձեռք բերել, որպեսզի կիրառվի նույն տոկոսադրույքը, ինչ որ կիրառվում էր նախկինում, ինչը նշանակում է մոտավորապես 1.7% կետով ավելի ցածր սպասարկում համաշխարհային բանկի ամբողջ պորտֆելի, որի չափը մեր արտաքին մեր ընդհանուր պարտքի մեջ մոտավորապես ամանական թվով $981 million է, և սա իր ազդեցությունը կունենա մեր նաև ընթացիկ լության տեսակետից, մենք կտնտեսենք մոտավորապես $13 million, և դա կազդի բյուջետային տարվա վրա համաշխարհային բանկի կողմից օգտագործվող, որը հուլիսի 1-ից հուլիսի 1-ն, այսինքն այս տարվա հուլիսի 1-ից մինչև մյուս տարվա հուլիսի 1-ն ընկած ժամանակահատվածում սպասարկմանն է վերաբերվում։ Շնորհակալ եմ։ Քանի որ խոսեցիք այդ 1.7% մասին ու 1 տարով մեզ այդ սանդղակից հանելու փաստի վերաբերյալ, ես կուզենայի մի քիչ ավելի բացեիք փակագծերը, տեսեք 14 թվականին է այդ տոկոսադրույքը փոխվել, նախ ինչի հետևանքով է դա տեղի ունեցել, և արդյոք հիմա հնարավոր է ոչ թե 1 տարով, այլ մի քանի տարով կամ անժամկետ վերադառնալ մեր հին ավելի ցածր, եթե իհարկե ավելի
ծածկել, ավելի ծածկել տոկոսադրույքին կամ մնալ այս նույն տոկոսադրույքի սահմաններում, թե դա միայն ճգնաժամային իրավիճակների համար է բանակցված։ Համաշխարհային բանկի կողմից միայն ճգնաժամի համար է նախատեսված, դրա հնարավորությունը ես ուզում եմ մեր համար գործնականում անհնար համարել, որտեվ միակ տարբերակն են է, որ կամ ներողություն, երկու տարբերակ կա դրա համար, որ ճգնաժամը անհամատ ավելի երկար տևի եւ համաշխարհային բանկը որոշի եւս ինչ որ ժամանակով երկարացնել, կամ մյուսը ընդհանրապես չեմ ուզում քննարկենք, որ Հայաստանը վերադառնային նախկին վիճակին, ինչ որ ունենք մինչեւ 2014 թվականը, այսինքն մեկ շնչին ընկնող համախառ ներքին արդյունքի հաշվարկով ենթադրենք պայմանական $3,000 ցածր եկամուտ ունեցող երկրի վերածվի։ Այդ տեսակետը ես ընդհանրապես այդ հեռանկարը առաջարկում եմ ուղղակի հիշողությունից նույնիսկ հեռացնել և մտածել միայն եռապատկել, քառապատկելու մասին, ոչ թե ընդհակառակը նվազեցնելու, հետևաբար մենք ի վերջո նաև տեսնում ենք հեռանկարում, որ մենք ինքներս կկարողանանք հոգալ մեր կարիքները նույն պարտքի շուկայից և կունենանք ազատ միջոցներ համատարար չկապակցված այս կամ այն ծրագրերի հետ և այդ միջոցների հաշվին կկարողանանք իրականացնել համատարար մասշտաբային ծրագրեր և ինչ-որ պահից սկսած նաև կկարողանանք ինքներս օժանդակել ցածր եկամուտ ունեցող երկրներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն արդյոք։ Եթե կարելի է շատ կարճ արձանագրենք, որ էլիստը խոսքը ցածր եկամուտների վերադառնալու մասին չէ, այլ ձանց գնահատման չափորոշիչների մասին, որովհետև դա շատ սուբյեկտիվ է, որ միջին, միորը միջինի ցածր, այսինքն մենք ինձ թվում է, թե շատ… Այո, չէ, բայց… Մենք արդեն հասկացանք արձանագրեցինք, այսինքն բնականաբար խոսքը ամենևին նրա մասին չէ, որ դառնանք ավելի քիչ եկամուտ ունենանք, այլ նրա մասին է, որ մեր եկամուտ ները գնահատվեն ավելի մեզ ձեռնտու չափորոշիչներով։